հիմա պինդ նստի, բռնվի, չընկնես։ Անգլիայի թագուհին արդեն հետաքրքրվում, հա, ինչ է կատարվում, էս ինչ, ոնց թե Երևանի կենտրոնում բնակարանը կարող է արդյոք արժենա Փարիզի կամ Լոնդոնի, հա, երևի չէ, էլի, էսի մի բան։ Հա, շատ արդիական թեմա է։ Մենք չենք զբաղվում ճգնաժամով, գրատախտակի վրա խնդիրներ ենք լուծում, ուրախանում ենք, ծափ ենք տալի իրար։ Ինչ ես ուզում մեզնից։ Արդյոք դա նշանակում է, որ ներկայիս համաշխարհային տնտեսական մոդելում ոչ մի զարգացող երկիր ի վերջո չի դառնալու զարգացած։ Ինչ է նշանակում կապիտալ, ինչ է աշխատուժ։ Օրինակ, կա ինչ-որ ժանգոտած, չգիտեմ, սովետական միությունից մնացած գարաժում, հա, հաստոց, իսկ կա ուլտրա ժամանակակից ճապոնական կամ գերմանական ինչ-որ հաստոց, որ դրանք նույն հաստոցներ չէ, հա։ Նույնն էլ աշխատուժի մասին։ Կա սովորական աշխատուժ, բանվոր, եւ կա ինչ, Կվալիֆիկացիա։ Այթիշնիկ, հա, այսօր։